Բարև ձեզ, եթերում օրակարգն է եւ ես Միրան Հակոբյանը։ Մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Օրեր ԵՄ կայքի հիմնադիր Վարուժան Բաբաջանյանին։ Բարև ձեզ, պարոն Բաբաջանյան, շնորհակալություն մեր հրավերին ընդունելու համար։ Պարոն Բաբաջանյան, ոստիկանությունն այսօր ի վերջո բացեց Բաղրամյան պողոտան, ցուցարարները քանակը քիչ էր եւ նախագահի հայտարարությունից հետո, որը ըստ էության մի մասը ցուցարարների բավարարվեց, տեղափոխվեց ազատության հրապարակ, մենք տեսնում էինք, որ քիչ քանակով ցուցարարներ էին մասնակցում։ Իմաստ կար այսքանոր Բաղրամյան փողոցը փակ պահել։ Դե խնդիրն այն է, որ դիալոգի բացակայություն կա ոչ միայն իշխանություն, հասարակություն, ընդդիմություն, իշխանություն հարթության մեջ, այլ հենց հասարակության մեջ, որովհետև գիտեք, երբ իշխանությունը որևէ առաջ քայլ է անում եւ մարդկանց մի խումբ փորձում է կոնսենսուսի գնալ իշխանությունների հետ, մյուս խմբի կողմից պիտակում է որպես դավաճան։ Այս դեպքում երևի թե կոնսենսուսի բացակայությունը ինչ որտեղ օբյեկտիվ, ինչ որտեղ սուբյեկտիվ պատճառներով բերեց մի պատային իրավիճակի, երբ թերևս այսօրվա ոստիկանության գործողությունը ձեռնատու էր երկու կողմերին էլ, այսինքն նահանջ երկով վիճակ մոտավոր, որտեղ երբ որ դու չունես քայլանելու այլևս որևէ հնարավորություն, ռեսուրս, պողոտայի փակը պահելը ենթադրում է քայլերի մի ամբողջական շղթա ընդհուպ հաջողված կամ ձախողված իշխանապողության փորձ։ Եթե դու այդ ռեսուրսները չունես, բնականաբար ինչ որ հետ նահանջի այսպես կետ պետք է ունենալ, հավանաբար սա նաև ոստիկանության կողմից կոնսենսուսային քայլեր, հանգիստ առանց ես կարծում եմ շատ նորմալ, առանց կորուստների, առանց ինչ որ էմոցիոնալ բաղավոսների, շատ նորմալ էր, շատ ադեկվատ էր երկու կողմերի պահվածքն էլ այս դեպքում։ Այս առումով կարծում եմ, որ սա շանս էր երկու կողմերին էլ ի վերջո հանգուցալուծելու մի իրավիճակ, որը գնալով ավելի ծիծաղելի էր դառնում։ Պարոն Բաբաջանյան, երկար ժամանակ է զբաղվում եք լրատվական կայքերով, մեծ փորձ ունեք այս ասպարեզում, վերջին իրադարձությունները եկան ապացուցելու, որ նոր իրողություն է ստեղծված տեղեկատվական դաշտում, հատկապես համացանցային ինտերնետ կայքերի մասով, որովհետև մենք հնարավորություն ունենք աշխարհի տարբեր կետերում օնլայն դիտելու հա տեղի ունեցող իրադարձությունները։ Այս մրցակցության պայմաններում կայքերը կարող են երկար, մենք այսքան շատ կայքեր ունենք, հա, այս մրցակցության մեջ կարող են դիմանալ խոշորների հետ։ Պետք է արժանին մատուցենք լրատվական դաշտին, որը ավելի ադեկվատ վերաբերվեց ընթացող Բաղրամյան պողոտան ընթացող իրադարձություններին, քան իրենք երկու կողմերը, իշխանությունը եւ հասարակության այն հատվածը, որը դուրս է եկել պայքարելու էլեկտրոէներգիայի սակագնի թանկացման դեմ։ Այդ առումով շատ ողջունելի է, որ լրատվական դաշտը ունի հագեցած տեխնիկական, այսպես մեր ինտերնետ մեդիան տեխնիկապես բավական հագեցած է եւ կարողացավ գրեթե բոլոր սպառողներին բավարարել։ Եվ գիտեք, նաեւ կա կոնսենսուս այն կայքերի միջև, ովքեր որ այդ հնարավորությունը չունեն իրենք կազմակերպելու տեղից, եւ այն կայքերը, ես չեմ խուսափի անունները տալուս, թե առաջինը ԵՄ, թե ազատությունը, թե նյուզը, թե մյուս բոլոր գործընկերները, ովքեր որ հերարցակում էին իրականացնում, մեծ սիրով առանց որևէ խնդրի թույլատրել են բոլորին նաև իրենց լսարանին ներկայացնելու այն ամենը, ինչ օնլայն կատարվում է։ Եվ այդ առումով շատ ողջունելի էր իրավիճակը, այսպես ասած այնտեղ էլ կոնսենսուսային իրավիճակ էր, թե շատ մի քանի բացթողումներ, որոնք եղան թե լրատվություն մատուցողների, թե ստացողների կողմից, եւ դա բնական է։ Գիտեք, կարող ես դու ամբողջ այսպես քո ռեսուրսները տրամադրել, լուսաբանել, օգնել ինչու չէ նաև հասարակությանը, որպեսզի իրազեկի իր խնդիրների մասին, նաև ասենք մի փոքրիկ այսպես հա էպիզոդ, որը կարող է դուրս չգալ ցուցարարների կամ ոստիկանության ինչ-որ մասին, կարող է այդ կայքերի վրա կներեք արտահայտությանս բոշկա գլորելու առիթ հանդիսանա, ինչպեսին եղավ իմ գործընկերների մի մասի նկատմամբ, որը տեղ եղեր։ Բայց ընդհանուր առմամբ շատ ողջունելի քաղաքականություն տարան կայքերի ղեկավարները, լուսաբանումը իդեալական էր, ես կասեի, նման իրավիճակների համար մի քանի բան կուզենայի շեշտեմ։ Որևէ իշխանական մարմնի կողմից լրատվության վրա որևէ ճնշում չի ելել, ես դա պաշտոնապես ասում եմ,
հասարակությունը լիովին օգտվել է լրատվության, այո, լրատվության, նաև հասարակության պայքարող հատվածը լիովին օգտվել է լրատվության անձեռնած բոլոր հնարավորություններից եւ իրենց բարձրացրած ցանկացած հարցադրանքի ինչ որ բացահայտման հետ կապված ցանկացած խնդրանք լրատվամիջոցները արձագանքել են վայրկյանների ընթացքում այդ առումով շատ ողջունելի շատ լավ իրավիճակ է կարծում եմ հույս ունեմ որ հետագայում եւս լրատվությունը այսպես նորմալ կծառայի հասարակության։ Ոն Բաբաջանյան, միևնույն ժամանակ այստեղ մենք հապ ժամանակակից տեխնոլոգիաները թույլ է տալիս հետևելու նաև մեկ այլ process-ի, օրինակ երբ որ ձեր նշացակ այքերը տալիս էին, հա, ուղիղ եթերով մենք դա դիտարկում էինք, այնտեղ երևում է, քանի մարդ է այդ պահին դա դիտարկում։ Ինչ որ պահի հասնում էր անգամ թվերը 20-25000-ի։ Այդ վտանգ չկա ցուցարարների համար օրինակ, կամ հետագայում օրինակ քաղաքական ակցիաներ իրականացնողների տարբեր տեսակիա, որ չեն գալիս այդտեղ մասնակցելու, այլ ուղղակի ուղիղ եթերով նայում են։ Թե եկողը այսպես թե այնպես գալիս է, գիտեք, հանրահավաքային ճնշումը երբեմն շատ ավելի քիչ պակաս էֆեկտիվ է, քան ինֆորմացիոն ճնշումը նույն իշխանությունների նկատմամբ։ Այսինքն, երբ որ իշխանությունները գիտեն, որ աշխարհի բոլոր ծագերից հետևում են իրենց գործողություններին, նրանք բնականաբար փորձում են տեղավորվել այդ տրամաբանական շղթայի մեջ։ Այս առումով իհարկե մարդկանց սակավաթվությունը հաճախ կարող է կապված լինել նաև ինտերնետ մեդիայի կողմից օնլայն հեռարձակման հետ, սակայն մենք ունեցել ենք իրավիճակներ, երբ չի եղել ինտերնետ մեդիան, այսպես ասած, ով դուրս է գալիս, ով պայքարելու ունակ է, ով պայքարելու ցանկություն ունի, բնականաբար հասկանում է, որ տանը համակարգչի առաջ նստած ինքը որևէ փոփոխություն չի կարող հասնել։ Իսկ մյուս տեսակետից գոնե բոլորին տեսանելի է process-ները եւ մարդիկ կարող են եզրակացություններ անել։ Եթե մի ժամանակ միայն պաշտոնական լրատվությունն էր մատուցվում, այսօր Փարքասու մատուցվում է բոլոր շերտերին բավարարող լրատվություն, այնպես որ մի կողմից դա նաեւ օգտակար է, թեկուզ որևէ գյուղում նստած մի անձի համար, որը այդքան էլ հա ակտիվ չէ, բայց ցանկանում է լիովին տեղեկացված դինել, միգուցե նա կամ նրա երեխան հետագայում այդ ալիքի տակ ավելի որակյալ քաղաքացի կդառնա։ Իսկ այդ կայքերի գրավչությունը նրանում է կայանում, որ շատ ավելի օպերատիվ են, քան այլ լրատվամիջոցները, եւ մոբիլ են աշխատում, հա։ Այս պարագայում մեծ է նաեւ այսպես ապատեղեկատվության տարածման վտանգը։ Այն մեր հայկական քաղաքական չէ, տեղեկատվական դաշտում իրավիճակ ինչպիսին է տեղեկատվության տարածման, այսպես ապատեղեկատվության տարածման եւ դրա պատասխանատվության մասով։ Ներսից թվում է, թե վատ է, երբ որ արձագանքները ես լսում եմ, բայց ես շփվել եմ բազմաթիվ երկրների ինտերնետ ռեսուրսների ղեկավարների հետ, եղել եմ նրանց կենտրոնականներում եւ տեսնելով ինչ մեթոդներով են աշխատում, ես կասեմ, որ Հայաստանում իրավիճակը շատ ավելի լավ է, ինչ առումով, այստեղ կա ինքնակարգավորում դաշտի։ Նույն Facebook-յան հարթակում կան լրագրողների, հա, էթիկայի կանոնների պահպանման համար նախատեսված խմբեր, գողացած տեղեկատվության աղբյուրը ճշտելու եւ այսպես բազմաթիվ հարթակներ կան։ Եվ ես ձեզ ասեմ, բավականին adekvat են վերաբերվում նույն լրատվամիջոցները, եթե ապատեղեկատվության հետ կապված խնդիր կա, կարողանում են նաև շատ արագ ճշտել։ Վերջի վերջո ապատեղեկատվություն այսօր կարելի է տարածել հազարում եղանակով։ Այստեղ միայն Facebook-ը չի, միայն սոցկայքերը չեն, այլևս միայն ինտերնետ կայքերը չեն, որտեղ այնքան է արդեն զարգացել այդ մոբիլ տեխնոլոգիաները, այնքան, ասես թե մի փոքրիկ SMS հաղորդագրությունով հնարավոր է տարածել ապատեղեկատվություն, որը հետագայում չես կարող կանխել, բայց կայքերի պարագան գոնե վերահսկելի տիրույթում է։ Բնականաբար մեկը քլիկ հավաքելու խնդիր ունի, բնականաբար մեկը այդ պահին ինչ-որ խնդիր կարող է լուծել, հազար ու մի պատճառներ կարող են լինել, բայց ի տարբերություն ռուսաստանյան մեդիայի, օրինակ, այնտեղ ապատեղեկատվությունը կոնկրետ հսկայական գումարների, ինչ որ գովազդի հետ կապված, բավականին այսպես շահկապված երևույթ է, ես ուսումնասիրել եմ։ Հայաստանում մեծ հաշվով դա շատ արագ ինքնակազմակերպվում է, եղել են կապված մեր կայքի հետ կապված, երբ որ լրատվություն է գնացել, մեջը կարող է ինչ որ, հա, չնչին բան կա չհամապատասխանող իրականությանը, կապվել են եւ մենք շատ adekvat ենք արձագանքել, որովհետեւ ինֆորմացիոն հոսքերի մեջ միշտ չէ, որ կարող ես թացը չորի ջոկել։ Հատկապես որ կա արագ լրատվություն մատուցելու խնդիր, ինտերնետ մեդիայի խնդիրն է դա, դառնով թերթերը մեկ օր ժամանակ ունեն։
Բայց երբ որ կայքը այդ պահին ստանում է ինֆորմացիա, արագ որոշում կայացնելու խնդիր կա, եւ պլյուս նաեւ մեր փորձի պակասը միգուցե երբեմն կհանգեցնի, բայց ասել որ Հայաստանում այդպես ապատեղեկատվության լուրջ խնդիր կա, բացարձակ չկա։ Այնուամենայնիվ Հայաստանը պատերազմող երկիր է եւ անցած տարվա դեպքերի ժամանակ մենք տեսանք, որ ինտերնետ հա տիրույթում ներթափանցել էին նաեւ ադրբեջանական տեղեկատվական գործոնները։ Այո, բայց ի նկատի ունենանք, որ հաջորդ արդեն միկրոպատերազմների, որը մի քանի ամիս ընթացած շարունակվեց, հաջորդ միկրոպատերազմների ընթացքում այդ լրատվությունը դարձավ բավականին սոլիդ եւ լուրջ լրատվություն, եւ կայքերը մեծ հաշվով որթեգրեցին այն պաշտոնական ճշտված տեղեկատվություն տալու սկզբունքը։ Դա էլ էր փորձի պակասից միգուցե, որտեղ հաշվի առեք, որ լուրջ մարտական գործողություններ ինտերնետ մեդիայի զարգացման ընթացքում չէին եղել։ Ամենալուրջը թերևս այդ օգոստոսյան միկրոպատերազմներ, դեպքերներ, այսինքն 20 ժամ այնտեղ եմ եղել այդ ժամանակաշրջանում, քանի որ դա իմ եւ ծննդավայրն է, բնականաբար ես հնարավորություն ունեի նաեւ ֆիլտրելու տեղից այդ ինֆորմացիոն հոսքերը, եւ կարծում եմ բազմաթիվ իմ գործընկերներ իմ կոչին հետեվեցին, աշխատեցին ինձ հետ, որպեսզի առավել մաքուր տեղեկատվություն ստանան։ Հետագայում կայքերը գնացին ինքնակառավարման այդ ճանապարհով, այսինքն կապվում էին պաշտպանության նախարարության կամ ԼՂՀ ՊԲ մամուլի ծառայության հետ, եւ ասեմ, որ բավական բարձր որակով աշխատեցին։ Դեք երբ որ որևէ կայք անուններ չեմ տա, ընթացքում 1-2 փոքր էսպես տեղեկատվություններ տալիս, միգուցե չմտածված, միգուցե այդ պահին գայթակղության տրվելով, դա էլ նորմալ երևույթ է, աշխատանքը լինում է, պետք չի դատապարտել, այսպես հայտարարել, որ նրանք ադրբեջանական քարոշությանը ջուր են լցնում։ Վերջիվերջո ի նկատի ունենանք մի հիանալի բան. Հայաստանում ինտերնետ մեդիան չի վերահսկվում, եւ դա մեր մեծագույն ձեռքբերումներից մեկն է, ի տարբերություն Ադրբեջանի, որտեղ այո, չի կարող որևէ այսպես տար գնալ պաշտոնական գերատեսչություն, առանց պաշտոնական համաձայնեսման, իսկ Հայաստանում փարքաս ու իր ադմինը բացած յուրաքանչյուր մարդ ինչ ուզենա կարող է գրել։ Դա իհարկե ունի իր բացական կողմերը, բայց ի վերջո դա նաև նվաճում է Հայաստանի համար, չէ՞։ Իսկ մենք խոսեցինք, որ այդ 5 տարի առաջ մենք չենք կարող, հա, պատկերացնել, որ Հայաստանում կարող է հա տեխնոլոգիաները այնպես զարգանան, որ մենք հնարավորություն ունենանք տարբեր տեղերում տեսնել օնլայն ռեժիմով ինչ է կատարվում, հա։ Դա վերաբերվում է քաղաքական իրադարձություններին, քաղաքացիական իրադարձություններին եւ ոչ միայն։ Այդ դուք տեղեկացված եք որպես դաշտի ամենա այսպես հմուտ մասնագետներից մեկը, թե ինչ է մեզ սպասում ապագայում, ինչ նոր տեխնոլոգիական այսպես նվաճումներ կան, որ շուտով տեղ են գտնելու նաև մեր մեդիադաշտում։ Դեք այս պահին շեշտը դրված է վիդեոպրոդուկտի վրա։ Այսինքն դեռևս 1-2 տարի, 3 տարի ինտերնետ մեդիան վիդեոպրոդուկտի զարգացման վրա ներդրումներ կանի, որտեղ ինտերնետ մեդիայի մեջ այսօր ամենաշահավետը հենց վիդեոպրոդուկտն է։ Շահավետ զուտ գովազդային առումով, այսինքն այսօր այլևս ինտերնետ կայքերը գովազդ վաճառելու խնդիր գոնե վիդեոպրոդուկտի բլոկում չունեն։ Որտեղ կա փող, այնտեղ զարգացումը պետք է լինի առաջիկա տարիների ընթացքում։ Երկրորդը, որ շատ լավ զարգանում է Հայաստանում հատկապես մեծ թափով, ավելի մոբիլ տեխնոլոգիաներն են լրատվության, եւ երրորդը, որը խոսքը վերաբերում է հեռախոսներով լրատվություն ստանալուն, եւ երրորդը, որ մենք առաջիկա ըստաբար ականատես կլինենք, աշխարհում արդեն այդպիսի օրինակներ բազմաթիվ կան, տպագրվող թերթերը արդեն մենք կունենանք լրիվ այլ ֆորմատով, ինչպես ասենք հիմա կարելի է վերցնել փոքրիկ պլանշետը, հատուկ գիրք որպես պատրաստած եւ գիրք թերթել, կարծում եմ գալու է նրան, դուք դա կտեսնեք առաջիկան, երբ որ մարդը կբաժանորդագրվի, կստանա թերթից համապատասխան սարքավորումը, եւ ելևս կրպակ հասնելու խնդիր չի ունենա, ինքը արդեն առավոտյան կոնկրետ ժամին կթողարկված թերթի համարը կկարդա։ Այս պահին այսքանը, որտեղ ասում եմ, մեծ թափով զարգանում է վիդեոպրոդուկտը, աուդիոպրոդուկտի դարը անցավ, ոնց հասկացանք։ Հետո շատ ավելի հեշտ է այսօր տալ, ես ինչու մենք ստեղծեցինք վիդեոլուր պրոյեկտը, որտեղ ես ինքս հասկացա, որ առաջիկայում եթե մենք չունենանք վիդեոպրոդուկտ, աստիճանաբար չզարգացնենք, 1-2 տարի հետո մենք չենք հասցնի այդ զարգացման հետևից,
Այսօր Հայաստանում բազմաթիվ ինտերնետ հրատարակություններ ուղղակի շատ կայուն զարգացած վիդեո մատերիալ են թողարկում։ Դու կարող ես մտնել որևէ հայկական կայք եւ տեսնել միաժամանակ Գյումրիում, չգիտեմ, Վանաձորում, Երևանում, Նոյեմբերյանում ակցիաները տարբեր պատուհաններից, դա արդեն իսկ զարգացման լուրջ էտապ է, որը առաջիկայում բնականաբար կփորձեն զարգացնել դաշտի բոլոր խաղացողները։ Շատ լավ, մենք շատ կարճ գովազդային դադարից հետո վերադառնանք մեր օրակարգային խնդիրներին։ Շարունակվում է օրակարգ հաղորդաշարը։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք օրերեմ կայքի հիմնադիր Վարուժան Բաբաջանյան։ Պարոն Բաբաջանյան, էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ ցույցերի մասով մենք տեսանք, որ տեղեկատվական դաշտը Հայաստանի բավականին հավասարակշռված էր, այսպես բևեռացում չկար կամ համարյա թե չկար, հա, այս մասով։ Ինչով էր սա պայմանավորված, որ քաղաքական ուժերի կազմակերպածը չէր, քաղաքական պայքարի տրամաբանության մեջ չէր, թե այլ իրավիճակ է։ Այդ բաժանումը խիստ արհեստածին է։ Եթե դուք հետևել եք մեր լրատվական դաշտին, անգամ ՀԱԿ-ի հանրահավաքների ժամանակ, չգիտեմ, նույնիսկ ՕԵԿ-ի հանրահավաքի ժամանակ կամ, չգիտեմ, ցանկացած միջոցառման ժամանակ ինտերնետ մեդիան օնլայն լուսաբանել առանց որևէ խնդիր այդ առումով չի։ Բացի օնլայնից, հա, այլ հրապարակումների մասով, այսպես բևեռացում չկա։ Քաղաքական ուժի կողմից կազմակերպված ակցիան կարող է ենթադրել որոշակի շահերի բախում։ Եվ այդ դեպքում դաշնակցական մամուլը կարող է համաձայն չլինել, չգիտեմ, ՀԱԿ-ի մամուլի հրապարակումներին կամ հակառակը, դա նորմալ է։ Այս դեպքում, քանի որ ինքը խոպան դաշտ էր, այսպես բավականին, գիտեք, այսպես տպավորություն էր, որ ռոմանտիկ երիտասարդների մի խումբ, որոնք դեմ էին էլեկտրաէներգիայի թանկացմանը կամ ընդհանուր կուտակված սոցիալական բողոք կար, արտահայտեցին այս խողովակի միջոցով, եւ ընդհանուր երիտասարդների պահվածքը բոլորի մոտ համակրանք առաջացրեց։ Նաեւ ինչու՞ չէ կար այդ ֆակտորը։ Անկամ երբ որ որոշ քաղաքական ուժեր փորձեցին մտնել այդ դաշտ, նույնիսկ նրանց փորձեցին արգելել եւ դուրս բերել հրապարակից։ Իհարկե լոյալությունը մեծ մասամբ կարող է նաեւ հենց դրանով պայմանավորված լինել, որտեղ մեծ հաշվով դեռևս այնտեղ քաղաքական շահեր չէին բախվում։ Բոլորի համար ընդունելի խնդիր էր, բոլորի համար ընդունելի ֆորմատ էր։ Նաեւ բոլորի համար էլ պարզ էր, որ այդ ֆորմատը ի վերջո սպառելու է իրեն։ Այնուամենայնիվ, ասել թե քաղաքական process-ների ընթացքում մամուլը լոյալ չէ, գիտեք, կուսակցությունները իրենք ունեն լրատվամիջոցները, եւ շատ բնական է, որ իրենք իրենց լրատվամիջոցներով խողովակներ են, հա, տեղեկատվություն։ Հիմա ներ որ ասում են ծախված մամուլ կամ այսինչ կուսակցության կայքը, դա իր խոսափողն է, այդտեղ ծախվելու բնական է, այդ կուսակցությունը փող հեատկացնում, ստեղծում է ռեսուրս, եւ այդ ռեսուրսը պետք է լուսաբանի իր աշխատանքները եւ հանրությանը հասցնի այն, թե ինչ են իրենք ուզում անել։ Այսինքն այդ առումով այդտեղ էլ մենք պրոբլեմ չունենք։ Միջին մամուլը, հա, որը չի պատկանում որևէ քաղաքական ուժի, ի վերջո միշտ նորմալ լուսաբանել է, անգամ երբ ՀԱԿ-ը հանրահավաք էր անում Բարգավաճ Հայաստանի հետ, բացահայտ ռուսական ուղղվածության հայտարություններ, արևմտյան, հա, այսպես ուղղվածություն ունեցող լրատվամիջոցները ուղիղ եթերում տալիս էին, այսպես որ սահմանափակում չի եղել, եւ կարծում եմ նաեւ հակառակը։ Միևնույն ժամանակ, այսպես երբ որ մենք խոսում ենք, հա, ծախված լրատվամիջոց այս հասկացությունից, Հայաստանում կա նաեւ մեկ այլ հասկացություն, որ լրագրողները, օրինակ, պետք է լինեն ընդդիմադիր այսպես հայացքներով։ Այդ շատ հաճախ մենք տեսնում ենք, որ ինչ որ ակցիաներ լուսաբանող լրագրողները ցուցարարներից չեն տարբերվում։ Այ համաձայն եք այդ մոտեցման հետ, որ լրագրողը պետք է ընդդիմադիր հայացքներ ունենա պարտադիր։ Եթե բժիշկը բյուջետային աշխատող է, պետք է անպայման հարի հանրապետական կուսակցությանը, բնականաբար իշխանությանը։ Լրագրողը զորական մասնագիտություն, ինչպես բժիշկը, տաքսովարորդը, վարսավիրը, որը կարող է ունենալ իր դիրքորոշումը, բայց եթե Վարսավիրը հարում է ընդդիմադիր շարժման, չի նշանակում, որ իշխանավորների մազերը ծուռ է կտրել։ Այս դեպքում աբսուրդ դեմագոգիկ արտահայտություն է։ Լրագրողը պետք է լինի լրագրող։ Ես մշտապես իմ կառույցներում աշխատող լրագրողներին ասել եմ, եթե դուք ուզում եք ձեր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտեք, այդ օրը վերցրեք դաթար, մի աշխատեք, ձեր փոխարեն կգնա մեկ այլ լրագրող լուսաբանելու, գնացեք, իրականացրեք ձեր քաղաքացիական իրավունքը, ոչ մի խնդիր չկա։
բայց աշխատանքի մեջ դուք դիրքորոշում արտահայտելու իրավունք չունեք, դուք կարող եք լուսաբանել հավասարաչափ։ Պետք չէ տրվել էմոցիաներին, գիտեք, շատ հեշտ է հերոսանալու համար հայհոյել մյուս կողմին, հետո գայթակղությունը մեծ է, չէ, երբ որ դու ցուցարարի կողքին ես կանոնում, գայթակղությունը մեծ է հայհոյել ոստիկանին, բայց եթե որևէ մեկը adekvat գտնվի եւ այդ պահի ոստիկանի պահվածքը բարձր գնահատող ինչ որ հրապարակում գրի, երևի բոլորը կսկսեն թուքումով թափել նրա վրա։ Այսինքն սուբյեկտիվ մոտեցման խնդիր է եւ ես ընդհանրապես մշտապես կոչ եմ արել իմ լրագրողներին, հատկապես ուրիշների հետ գործ չունեմ, եթե դուք ուզում եք իրացնել ձեր քաղաքացիական իրավունքը, որը մեկը դա չի սահմանափակում, բայց դա միկրոֆոնը դնելուց հետո, գրիչը դնելուց հետո գնացեք իրացրեք ձեր ակցիան, դա սովորական մասնագիտություն է, կրկնում եմ, ինչպես տաքսուվարորդը, ինչպես ցանկացած մասնագիտություն, պետք չի վերդասել անպայման լրագրողը պետք է լինի ընդդիմադիր, ոչ, լրագրողը անպայման պետք է լինի լրագրող։ Եթե վերադառնանք ցույցերին, մենք տեսանք, որ հայկական տեղեկատվական դաշտը բավականին այսպես հավասարակշռված էր, ինչը չի կարելի ասել արտասահմանյան լրատվամիջոցների մասին։ Տարբեր երկրներ ներկայացնող լրատվամիջոցներ իրենց ընկալումների համատեքստում էին ներկայացնում տեղի ունեցող իրադարձություններ։ Ինչով է դա պայմանավորված այն դեպքում, երբ որ Հայաստանում կարծես թե լրատվական ռեսուրսների պակաս գոյություն չունի եւ կարելի է այսպես գործընկերային հարաբերություններ հաստատել, հա, այս օրինակ, հա, արտասահմանյան լրատվամիջոցը այս լրատվամիջոցի գործընկերն է, եթե իրեն հետաքրքրում է թե ինչ է տեղի ունենում կոնկրետ, հա, Հայաստանում այս իրավիճակում, գոնե տեղեկատվություն ստանալու օբյեկտիվ իր համար որոշելու համար այդ հարաբերությունները հաստատել, բայց մենք կարծես թե դա չենք տեսնում, այսինքն այն իմաստով, որ արտասահմանյան լրատվամիջոցները Հայաստանում կարծես թե գործընկեր կառույցներ չունեն կամ համարյա թե չունեն։ Գիտեք, գործընկեր կառույցներ միգուցե չունեն, բայց Հայաստանը փառքասո բաց երկիր է եւ մենք բազմաթիվ ընկերներ, գործընկերներ ունենք դրսում։ Ինձ զանգահարել են 5-6 ռուսական լրատվամիջոցներից այդ ընթացքում, երբ այդ ամբողջ ճախը լցված էր արդեն եթեր, ներս ինձ հարց տվեցի, ինչու եք դուք հիմա ինձ զանգահարում, դեռ որ այդ ամբողջ ճախը արդեն գնացել է ձեր եթերով, դուք այդ հնարավորությունը ունեիք, չէ՞։ Ի վերջո բութ եւ տապորային խարոշչությունը թողնելը այդ մարդկանց բնավորության մեջ չի երևի, իրենք դեռ սովետական շրջանից, նույն Ռուսաստանը։ Ես մի 3 օրից Մոսկվայում եմ լինելու եւ իմ հանդիպումների օրակարգի մեջ մեծամասամբ լրատվամիջոցների ղեկավարների հետ հանդիպում եմ։ Ես փորձելու եմ այդ մարդկանց հասկանալ, որ եթե դուք մեզ ճանաչում եք, ինչու եք ավելորդ կրքեր բորբոքում Հայաստանում, ինչու եք դուք ինքներդ ձեր դեմ աշխատում։ Այդ օրերին բազմաթիվ զանգեր իհարկե ստացել եմ Մոսկվայից եւ իմ գործընկերներին ասում եի, փաստորեն ստացվում է, որ բոլորդ եք մեր դեմ աշխատում հիմա այսօր Հայաստանի դեմ։ Եթե ձեր մոտ այսպես, հա, վախեր կան, ինչ-որ երազախապություն կա, որ Հայաստանում ինչ-որ հակառուսական տրամադրություններ են արտանանում, եթե լինի հակառուսական տրամադրություններ, դուք այդ ձեր տապորային քարոշչությամբ ավելի եք դա բորբոքելու։ Սա որևէ աշխարհակաղակական միավորի դեմ ուղված չէր, եթե ուղված լիներ, մենք այդքան ազնվություն կունենայինք, հրապարակային կասեինք, որովհետև մենք ոչ ձեր ստրուկն ենք, ոչ արևմուտքի ստրուկն ենք, հարկասու կարող ենք մեր դիրքորոշումները բաց ասել, իհարկե իմ խոսքը որևէ տեղի էլ չգնաց, բնականաբար, բայց ամենայն դեպս ես փորձեցի ընդհանրապես, մենք բոլորս, ովքեր որ կապել ունենք, փորձեցինք իրենց հասկացնել, որ այդ քարոշությամբ դուք ընդամենը վնասում եք բոլորիս, առաջին հերթին ձեզ։ Հիմա սխալ տպավորություններով, հա, այդ Մայդանի տեղը, ես դրան եմ ուզում անդրադառնալ։ Եվ նույն ժամանակ այդ օրերին շատ կարևոր երևույթներ տեղի ունեցան հայ-ռուսական հարաբերություններում, հա, 200 միլիոն դոլարի սպառազինության վարկ, այդ Պերմյակովին հայկական իրավապահներին հանձնել, այն դատապարտված, հա, Հրաչյա Հարությունյանին արտահանձնել Հայաստան, կարծես թե ստվերվեց այս ամեն ինչը եւ ռուսական քարոշչությունը գնաց։ Եթե Ռուսաստանին ըստ երևույթին Մայդանի ուրվականը հետապնդում է, թափառում է իր հետևից, այս առումով գիտեք, հայ հանրությունը բավական հետաքրքիր մեսիջներ տվեց եւ փառք ասու, որ այդ մեսիջները համապատասխան տեղերում չխեղդվեցին, ըստ երևույթին ողջամիտ եղան մարդիկ, հասկանալով, որ առաջի օրը ցույցը ցրելուց հետո իշխանությունները բավական ողջամիտ պահեցին իրենց եւ հասկացան, որ վերջիվերջո Ռուսաստանը պետք է խոսել իր լեզվով, սա ռեսուրս է, որը պետք չէր կորցնել եւ փառք ասու չկորավ։ Մենք բավականին, այսպես, հա, մեր կշիռը
որոշակի առումով բարձրացրեցինք Ռուսաստանում եւ նաեւ հասկացան, որ անկախ ռազմավարական գործընկերության աստիճանից, անկախ էներգետիկ կախվածությունից, անկախ, հա, որևէ այսպես օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառից հասարակությունը ի վերջո կարող է թքած ունենալ ամեն ինչի վրա եւ սկսել, հա, արժի համակարգային փոփոխություններ։ Եվ ավելի լավ, եթե նրանք խելամիտ գտնվեն եւ այդ փոփոխությունները, հա, սկսեն թույլատրել վերևից։ Շատ լավ, մենք ի տարբերություն, հա, այլ լրատվամիջոցների, կայքերը այսպես օնլայն ռեժիմով հնարավորություն ունեն ուսումնասիրություն կատարելու, թե ինչքան մարդ է հաճախել կայք, ինչքան ժամանակ է մնացել կայքում, որ նյութն է ավելի շատ նայել։ Այդ ձեր կայքերում դուք այս ուսումնասիրությունները երբ հետևում եք, հա, այդ մեր լսարանին, մեր տեղեկատվություն սպառողին ինչն է ներկայումս ամենաշատը հետաքրքրում եւ ուր են տանում տենդենսները։ Հետաքրքիր վիճակագրություն կա, երբ ինտերնետ մեդիաում կար մի պահ, երբ շատ դիտումաբեր էին, այսպես ասած, էրոտիկ բովանդակությամբ նյութերը, այսպես խափուսիկ վերնագրերը, որոնցով կայքերը կամ նրանց մի մասը քլիք էին վաստակում, բայց աստիճանաբար սկսեց հասարակության պանջարկը փոխվել։ Այսօր ավելի շատ քաղաքական հենց այս իրադարձությունները վերջի կտրուկ աճացրեցին քաղաքական եւ վերլուծական նյութերի դիտման մակարդակը եւ այդ հա ամբարո բովանդակությամբ նյութերի փոխարեն այսօր ավելի ակտուալ են գիտահանրամատչելի նյութերը։ Կոնկրետ ես այդ փորձարկումը արեցի Փաստեյեմ, հա, կայքի ստեղծմամբ, երբ տրվում է միայն մաքուր լրատվություն, վերլուծություն օրական մի հատ եւ բացառապես շատ բարձր որակի նյութեր գիտահանրամատչելի։ Եվ մեկ ամսվա ստեղծված կայքի օրական հաճախելիությունը դարձավ 35,000։ Այսինքն կա այդ պահանջարկը, այսինքն հասա, եւ ասեմ ավելին, եթե մյուս մեկ այլ կայքով հիմա հրապարակվում է, այսպես, հա, բաց տեսարաններ կամ նման բովանդակությամբ նյութեր, դրանց դիտումները 7-8 անգամ մինիմում պակասել են։ Եվ դա խոսում է ընթերցողների աստիճանական հասունության։ Ինչ աչքը կշտացել է, հա, լսարանից։ Գիտեք, այդպես է, ամբողջ աշխարհում է այդպես։ Հասարակությունները օդից չեն զարգանում։ Ամեն ինչ էվալյուացիոն իր պրոցեսն ունի։ Այն ժամանակ, որ մեղադրում էին մեր կայքերին, հայաստանյան մեդիադաշտին, որ շատ են գերակշռում նմանատիպ նյութերը, ես մի բան պարզ հասկանում եմ, որ դա վերջ մի օր պետք է վերջ ունենա, եւ իհարկե կշտանում են, իհարկե ավելի են զարգանում մարդիկ, իհարկե արդեն այդ հարցերը մղում են երկրորդ պլան, նոր պահանջներ են ի հայտ գալիս։ Փակ հասարակությունը եղել տարիներ շարունակ արգելված համբույրի տեսարաններով եթեր, բնականաբար ինչ որ մի պահ պետք է նաև այդ մարդկանց աչքը կշտացնել, չէ՞։ Այսօր արդեն բավական որակյալ լրատվություն ունենք, բավական որակյալ կոնտենտ ունենք կայքերում։ Նաև կարծում եմ աստիճանաբար այս ամեն ինչը դաշտը ինքը ինքնակարգավորվելով մաքրելու է, որովհետև չի կարելի երբեք լրատվությունը ինքը պետք է մաքսիմալ ինքնակարգավորվող դաշտ լինի, որովհետև երբ օրենսդրական եղանակով, բռնի ուժով, չգիտեմ, տարբեր գերատեսչական ակտերի միջոցով փորձում ես ինչ-որ բան արգելել, դրա պահանջարկը սկսում է աճել, արգելված պատուգը միշտ թանկ է։ Այդ առումով մենք բավականին լավ վիճակում ենք, մտահոգիչ չէ, լավ հաճախելիություն ունեն հայաստանյան կայքերը։ Այսօր հայաստանյան կայքերը շատ ավելի ազդեցիկ են մեր երկրում, քան ռուսական կայքերը իրենց Ռուսաստանում, նույն Բելարուսիայի մասին չխոսենք, ուկրաինական կայքերը, այսինքն մենք վարկանիշով մեր կայքերը բավականին հասարակությունը վստահում է, կամ ինչով է դա պայմանավորված, այդ երկրներում ավելի շատ տպագիր լրատվամիջոցներն են, հա։ Գիտեք, մեն տպագիր լրատվամիջոցների խնդիրը չի, ըստ էության վստահության ջրբաժանը հաղթահարված է լրատվության եւ հասարակության միջեւ, մարդիկ գիտեն որտեղ ինչ կարդալ, որտեղ ինչ փնտրել։ Եթե նրանց պետք է կուսակցության դիրքորոշումը, կմտնեն այդ կուսակցության կայքը կարդան, եթե գիտահարամատչելի նման ուղղությամբ կայքեր, այսինքն կայքերը մեր մոտ շատ հագեցած են ավելի, տեսեք, նույն Ռուսաստանում կայք բացելը հերոսական գործ է, այնտեղ բազմաթիվ մարմիններ պետք է թույլատրություն տան, իսկ մեր մոտ այդ խնդիրը չկա, դա եւ խոսքի ազատությունից է գալիս, երբ որ կայքերը մարդիկ իրենք նստած տանել լրատվություն են ստեղծում, դրանից բարձր վստահության մակարդակ չլինում, երբ ինքը իր էջին կարող է որը
որևէ հայտարություն հոդված հրապարակում դնել եւ 5 րոպեանց մոտ 10 հայաստանյան կայք դա կգնի։ Իսկ դա արդեն նշանակում է, որ ընթերցող եւ լրատվամիջոց կապ մինիմալի է հասցված, հուսամ այդպես էլ կլինի մշտապես, որովհետեւ շատ անխոհեմ քայլ կլիներ այս հայաստանի համար մեծագույն ձեռքբերումը որևէ ձեւով փորձել սահմանափակել։ Հուսանք, որ կշարունակվի այս դրական տենդենսները, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, հիշեցնեմ, որ մեր հյուրն այսօր օրերեմ կայքի հիմնադիր Վարուժան Բաբաջանյանն էր։ Հաջողություն, մենք կհանդիպենք վաղը հայլուրի հիմնական թողարկումից անմիջապես հետո։